Ավելի լավ։ Ուժած հոգերանում Ո՞վ է այս մարդը։ Այս մարդը Երևանի հուակն է։ Զովունու համայնքի գյուղապետարանի Նա հիմա դատ կա, բայց այս թեմայով հիմա դատ ընթացքի մեջ է։ Այս մարդու հետ Այո, կապված։ այս վերջում որ շնիկին կապել էր։ Չէ, այս մարդը չի։ Սա կոմունալի պետ Գևորգ Մնացականյանն է, ով ունի, ինչպես ասեմ, այս մարդու հետ կա տեսա ձայնագրություն, որտեղ ինքը ասում է, այո, լավ եմ անում, ես պետքա բոլոր շների գյուղի վերացնեմ։ Չէ, էդի Պեգասն է։ Պետք է բոլորին վերացնեմ։ Պետքա գյուղում շուն չմնա։ Ասում եմ, իսկ ուր պետքա տանեք։ Ասում է, տանեմ հարևան գյուղերը բաց թողեմ։ Թող մեր գյուղում չլինի, թող որտեղ ուզում է լինի։ Այսինքն մի տեղից տանեն մյուս տեղը բաց թողեն, այն մյուս տեղից այն մյուս տեղը բաց թողեն, հետո այն մյուս գյուղում տենդեր շահեն, այնտեղից տանեն այն մյուս գյուղում բաց թողեն, այսինքն նույն տենդերը շահում են իրանց տարած հաջորդ գյուղի բաց թողած շների համար։ Այս մարդը կատարել է իմ խնամքի տակ տասնյակ շների անհետացման մեջ է մեղադրվում։ Տասնյակ շների։ Իսկ դուք հաղորդում ներկայացրել եք հանցագործության մասին։ Հաղորդում չենք ներկայացրել։ Մենք գնացել ենք գյուղապետարան, այնտեղ մենք ելույթ ունեցանք, այնտեղ այդ մարդը ասեց, որ ես հետո տարել եմ ամեն մեկին իր տեղն եմ բաց թողել, բայց մինչև այդ ինքը ուրիշ բան էր խոստովանում, որ հա, տարել ենք ուրիշ գյուղեր ենք բաց թողել։ Ինչու՞մ ա խնդիրը, պետքա շուն չմնա, ոչ մի շուն։ Այդպես էլ ասից ունեմ նույնիսկ ապացույցները, բոլոր ապացույցներն ունեմ։ Մարի Տեր Անտոնյանը Կհարուցվի, կհարուցվի, այս մարդու հանդեպ է գործ կհարուցվի։ Այս մարդու նկարները տուր, բոլոր։